Շուրջ երկու տարի տևած հետաքննությունից հետո ամերիկացիներն ի վերջո ստացան Թրամփի նախագահության թերևս ամենավիճահարույց հարցի նախնական պատասխանը։ Միացյալ Նահանգների գլխավոր դատախազ Ուիլյամ Բարը նախորդին հայտարարել է, որ հատուկ դատախազ Ռոբերտ Մյուլլերը նախագահ Դոնալդ Թրամփի կամ նրա նախընտրական թիմի և ռուսական կողմի միջև դավադրություն չի հայտնաբերել։ Չնայած նախագահական ընտրությունների քարոզարշավի ժամանակ Թրամփի թիմակիցների և ռուսների միջև տեղի ունեցած կասկածելի հանդիպումներին և շփումներին Մյուլլերի հետաքննությունը չի հայտնաբերել բավարար ապացույցներ Սպիտակ տան ղեկավարի դեմ մեղադրանք առաջադրելու համար։ Բացի այդ զեկույցում չկան եզրակացություններ, որ նախագահը որևէ հանցագործություն է կատարել, շեշտել է Միացյալ Նահանգների արդարադատության նախարարը։ Այսպիսով, ինչպես նշում է ամերիկյան մամուլը, զեկույցը դարձավ Թրամփի ամենալուրջ քաղաքական հաղթանակը, ինչը թույլ կտացրել մութ ամպերը, որոնք կուտակվել էին նրա նախագահության վրա և թմնակալության պահից ի վեր։ Արկ չի եղել, խոչընդոտում չի եղել, լիարժեք արդարացում հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահն, ով ի սկզբանե հերքում էր կասկածները, հետաքննությունն անվանելով վհուկների որս։ Չնայած իր և թիմակիցների անմեղության մասին Թրամփի պնդումներին, ավելի վաղ Մյուլլերի գլխավորած քնչական խումբը տարբեր դրվագներով մեղադրանքներ է ներկայացրել ավելի քան 3 տասնյակ ֆիզիկական և իրավաբանական անձանց, որոնց մի մասը Թրամփի նախընտրական շտաբում զբաղեցրել են ղեկավար պաշտոններ, իսկ Մայքլ Ֆլինը հետագայում նաև Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով խորհրդականներ։ Նրանց առաջադրված մեղադրանքներից և ոչ մեկը, սակայն, ուղղակի առնչություն չունի ռուսների հետ համաձայնության հասնելու մասին Թրամփին և նրա թիմակիցներին վերագրվող գործողությունների հետ։ Այսպես կոչված ռուսական հետաքննության մասին կոնգրեսին ուղարկված Մյուլլերի զեկույցը կազմված է երկու մասից։ Առաջինը նկարագրում է 2016 թվականի նախագահական ընտրություններին Ռուսաստանի միջամտության փաստերը, այդ գործընթացներում ներգրավված անձանց ցանկը, նրանց գործողությունները, խոսքը մասնավորապես ընտրական գործընթացների վրա ազդելու մասին է։ Այդ նպատակով ըստ այդ փաստաթղթի օգտագործվել են սոցցանցերը, հարձակում է իրականացվել դեմոկրատական կուսակցության սերվերների դեմ, որի հետևանքով տեղի ունեցել այդ կուսակցության ներքին նամակագրական արտահոսքը։ Այդ նամակները կամ կեղծ օգտատերերի կողմից հրապարակված հազարավոր գրառումների թիրախը նախկին նախագահ Բարակ Օբաման և ընտրություններում Թրամփի մրցակից Հիլարի Քլինտոնն են եղել։ Զեկույցի երկրորդ մասը վերաբերում է Թրամփի կողմից արդարադատությանը հնարավոր միջամտելուն կամ խոչընդոտելուն։ Գլխավոր դատախազի խոսքերով մանրակրկիտ ուսումնասիրելով զեկույցը, եկել են այն եզրակացության, որ այս հարցով էլ նախագահի դեմ մեղադրանք առաջադրելու հիմքեր չկան։ Ռոբերտ Մյուլլերը շուրջ երկու տարի տևած այդ հետաքննությունն անցկացնում էր ամերիկյան մայրաքաղաքում, նրան հաճախ քննարկել են, բայց հազվադեպ տեսել։ Տեսախցիկները նրան վերջապես ֆիքսել են կիրակի առավոտյան Սպիտակ տան մոտ գտնվող եկեղեցու շենքից դուրս գալու պահին։ Մի քանի ժամ անց արդարադատության նախարարը ներկայացրել է Մյուլլերի կոնգրեսին և իր ղեկավարած գերատեսչության ուղարկված նամակի մանրամասները։ Կոնգրեսի դեմոկրատները, սակայն, շտապել են հայտարարել, որ ավելին են պահանջում։ Այդ իսկ պատճառով նամակը կարող է կոնգրեսի և արդարադատության նախարարության միջև սահմանադրական վեճի պատճառ դառնալ, որի առարկան է հրապարակել Մյուլլերի զեկույցն ամբողջությամբ, թե ոչ։ Ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին հայտարարել է, որ կմերժի զեկույցին նվիրված ցանկացած ճեպազրույց, որը կունենա գաղտնի ձևաչափ։ Նրա խոսքերով զեկույցը պետք է ներկայացվի կոնգրեսին այնպիսի տեսքով, որը թույլ կտա օրենսդիրներին հրապարակային քննարկել։